Մարտի 5-ին Մայրաթորի դիվանապետ Արշակ arczepiskopos Խաչատրյանը ազատ է արձակվել Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկից։ Սրբազանը լքել է մեկուսարանը, որտեղ գտնվում էր դեկտեմբերի 4-ից։ Մեկուսարանի մոտ Արշակ Սրբազանին դիմավորել են ծափահարություններով։ Թեև Արշակ arczepiskopos-ի ազատ արձակման մասին նրա փաստաբան Արսեն Բաբայանը հայտնել էր անմիջապես արձակումից առաջ, Սրբազան հորը դիմավորելու էին եկել նրա մայրը, ընտանիքի անդամները, հոգևոր եղբայրները, քաղաքական եւ հանրային գործիչներ, ինչպես նաեւ բազմաթիվ լրագրողներ։ Արշակ Սրբազանը հարազատների հետ ողջագուրվելուց հետո պատասխանեց լրագրողների հարցերին։ Ընդհանրապես ես հիշում եմ, որ կալանավայրերը ասում էին ուղղիչ աշխատանքային գաղութներ, ուրախ եմ ասելու, որ ես անուղելի եմ մնացել, չեմ ուղղվել այդ առումով։ Վերաքննիչ դատարանի որոշմամբ Արշակ arczepiskopos Խաչատրյանի նախնական կալանքը փոխարինվել է վարչական հսկողությամբ եւ որոշ սահմանափակումներով։ Որոշումը կայացրել է դատավոր Արսեն Նիկողոսյանը։ Վերաքննիչի որոշումից առաջ Սրբազանի փաստաբանը հրապարակել էր Արշակ arczepiskopos Խաչատրյանին վերագրվող տեսանյութերի միջազգային փորձաքննության արդյունքները։ Դեռևս նախորդ տարվա նոյեմբերին տեսագրությունների իսկությունը պարզելու համար փաստաբանը դրանք ուղարկել էր միջազգային փորձաքննության։ 3 տարբեր պետություններից ստացված փորձագիտական եզրակացությունները հաստատում են Սրբազանի այն պնդումը, որ նա որևէ առնչություն չունի տեսագրությունների բովանդակության հետ։ Վարկաբեկող տեսանյութերի տարածումից հետո, երբ Արշակ Սրբազանը հրապարակային հերքել էր իրեն վերագրվողը, կալանքի տակ էր հայտնվել 2018-ին Ամենայն հայոց կաթողիկոսի դեմ սկսված շարժման ակցիայի մասնակիցներից մեկի պայուսակում թմրամիջոց դնելու մեղադրանքով։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում Արշակ Սրբազանի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 393-րդ հոդվածի 2-րդ մասի 1 եւ 4 կետերով հանդիսադիր վայրում մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ թմրամիջոց ապօրինի իրացնելու մեղադրանքով։ Թեև այդպես էլ որևէ ապացույց չի ներկայացվել վերագրվող հանցանքի վերաբերյալ, Մայրաթորի դիվանապետը 3 ամիս է անցկացրել մեկուսարանում։ Այժմ փոխվել է միայն խափանման միջոցը։ Սրբազանին արգելված է Վաղաշապատ համայնքի տարածքից դուրս գալ, արգելված է շփումներ ունենալ գործով վկաների հետ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։